Armaviri tarazashorjanayin petakan kollegi jermatunn e, aystegh der garun e, dektemberian tramadrutyan pokharen aktiv tsanks e nersum. Usanoghneri jermerant masnaktsutyunne hushum e lav berk en stanalu. 2017 tvakanits minch vercheres jermatunn e cher shahagortsvel. Kollegi tenoreni zhamanakavor pashtonakatare ir het nor shunch e berel. Bolorin vokhevorel e ir ashghatasirutyamb. Patarotvats polietilenayin thaghantë shutov kveranoroken. Takhatsutsichnern u katilayin vorokman hamakarkn arten պատրաստ է։ Այս պահին սող սխտոր ենք տնգում, որ գալիք տարվա մեջ, լավ բերք տա, հետո եթե առաջ ընթաց լինի, ուրիշ բաներ կարելի է տնկել։ Հաճույքով ես աշխատում ջերմատանը։ Անպայման, ես էլ դաշտեր ունեմ էլի, դրա համար հաճույքով եմ անում։ Դե վետագայում կարող ստացվի ինձ, որ ես գնամ գյուղատնտեսական բաժնով, ու ես ամեն ինչը կիրառեմ այնտեղ։ Որ այսպիսի նախաձեռնություն ունենք մեր սիրելի տնօրենի ներկայությամբ, եւ ցանկանում եմ ավելի նորարարություններ մտցնենք մեր քոլեջի մեջ։ Angelina Arshakyan-ը նոյեմբեր ամսից է աշխատում քոլեջում։ Առայժմ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարն է, բայց շատ է նվիրվել իր աշխատանքին, շատ ծրագրեր ու նպատակներ ունի։ Հստակ որոշել է, այս քոլեջը պետք է անվանը համապատասխան տարածաշրջանում դառնա եզակի։ Քոլեջի հետ կապված բավականին ծրագրեր ունենք իրագործելու, բավականին խնդիրներ կան, որոնք արդեն հասցրել եմ այս կարճ ժամանակահատվածում իմի վերել։ Կոնկրետ կարող եմ ներկայացնել առաջին հանդիպումը երեկ կայացավ մեզ մոտ Հայաստանում Ռուսաստանի ազգային ակադեմիան հուշագիր կնքեց մեզ հետ, որի շնորհիվ պետք է համագործակցության հարթակ ստեղծենք, ձևավորվի համագործակցության ինստիտուցիոնալ հիմքերի ձևավորում, այսինքն մեր նպատակն է ուսուցման որակի կենտրոնի ստեղծում, որը որակի կառավարման հմտությունների եւ կարողությունների զարգացման կրթական նորարարական տեխնոլոգիաների զարգացման մեծ հենք կհանդիսանա Արմավիր մարզում, ինչու՞ չէ նաև Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանում Ռուսաստանի ազգային ակադեմիայի հետ համատեղ մտադիր են իրավաբանական կլինիկա ձևավորել, քանի որ քոլեջը ունի նաև իրավագիտական բաժին։ Կարիերայի կենտրոն ունենք, բայց ակադեմիայի հետ համատեղ քոլեջ բու գործատու մշտական գործող կապի ձևավորումը, քանի որ այսօր թերի հիմքերի վրա է, ուրեմն այդ հարթակի միջոցով մենք կարող ենք պրակտիկ բազա ստեղծել ուսանողների համար փորձի փոխանակում, եւ ամենակարևորը, որ քոլեջը ունի գյուղատնտեսական նշանակության հիմնարար ոլորտներ, փորձելու ենք զարգացնել գյուղատնտեսական ቱրիզմի կրթական ծրագրի համատեղ մշակում եւ արտասահմանյան գործընկերների, ինչի՞ չէ նաև միջազգային կազմակերպությունների ներգրավման միջոցով ընդլայնելու այդ հնարավորությունները։ Տիկին Արշակյանի խոսքերով քոլեջում խնդիրները շատ են, բայց աշխատասիրությունն ու նվիրումը կօգնեն շտկել դրանք։ Պիտի կառուցված դիներ արդեն արհեստագործական ուսումնարան, բայց դեռ կառուցված չէ։ Պետք է զբաղվենք դրա հիմնարար խնդիրներով, որպեսզի այն վերջնական շահագործման հանձնվի։ Այժմ ճիշտ է, ձմեր է, դեկտեմբեր ամիսն է, ցրտաշունչ, բայց կա մեծ ցանկություն ուսանողների, դասախոսների հետ համատեղ ջերմոցը արագ կարգի բերել, արդեն 3 օր է լայն թափ է ստացել ուսանողների հետ համատեղ դասախոսների աջակցությամբ նաև ջերմոցով ենք զբաղված։ Իրավագիտություն, գյուղատնտեսություն, մենեջմենտ, ֆինանսներ եւ հաշվապահություն բաժինների կողքին տարածաշրջանային պետական քոլեջը տալիս է նաեւ արդի մասնագիտացումներ, ինչպիսիք են կաթիլային ոռոգման համակարգերի մոնտաժում եւ շահագործում, խմորման արտադրական տեխնոլոգիաներ եւ գինեգործության բաժին, ապրանքագիտություն, սառնարանային տնտեսություն, ավտոմատացման համակարգերի ծրագրավորում, պահածոների, ուրեմն սնդախտային տեխնոլոգիաների բաժին, ունենք սպառողական ապրանքի որակի փորձաքննության բաժին, փոխադրումներ կազմակերպելու տրանսպորտի բաժին, բավականին բաժիններ ունենք, որոնց ուղղությամբ լայն աշխատանքներ են հարկավոր իրականացնել, նորարարություն, հիմնականում, քանի որ այսօր քոլեջ գործատու կապը այդքան էլ լիարժեք հիմքերի վրա չէ, փորձենք աջակցություն լավագույն ծրագրերի շնորհիվ միջազգային հարթակների ներգրավման միջոցով, որպեսզի հնարավորություններն ավելի ընդլայնենք։ Քոլեջը լավ արդյունք գրանցած ուսանողներին տալիս է հնարավորություն հանրապետության մի շարք բուհերում շարունակել կրթությունը միանգամից երկրորդ կուրսից։ Արևիկ Սարդարյան, Գևորգ Անտոնյան, Արմալուր։